իրականացնել է շենքի նկատմամբ հեղափոխություն։ Հենց հիմա ինձ հրելով եկեք առաջ։ Ժողովուրդ ջան։ Հրում ենք։ Ժողովուրդ, ավելի ուժեղ, ավելի ուժեղ։ Խի դուք վարկ չունեք, դուք վարկ էլ չունեք վերցրած։ Ես կոչ եմ անում հեղափոխություն անել Հայաստանի Հանրապետությունում։ Այստեղ որևիցե գտնող ոստիկան կհեռացվի աշխատանքից, եթե հիմա թույլ չտա իմ սահմանադրական իրավունքը իրականացնել այստեղ։ Ես զգուշացնում Բանկիրների հետ նախորդ տարվա վերջին ունեցած հանդիպման ժամանակ պայմանավորվել էինք, որ նրանք օրենսդրական լուծումներ կառաջարկեն, թե ինչպես կարող ենք այս խնդիրը լուծել։ Ինչու է սա կարևոր քննարկվող հարցի համատեքստում, որովհետև 300 միլիարդ դրամի հայտնվելը ֆինանսական շուկայում հնարավորություններ կստեղծի տոկոսների նվազեցման համար։ Ուրեմն ես փորձում եմ մուտք գործեմ քաղաքացիների հետ։ Ներողություն, ես փորձում եմ մուտք գործեմ այն շենք, որը որ կառուցվել է իմ վճարած, ժողովրդի վճարած հարկերի շնորհիվ։ Ասեք տարբերակ չհ Ծառայում ենք ժողովրդին կամ տվյալ պարագայում մենք փորձելու ենք ամենաբիրտ կոշտ մեթոդներով մուտք գործել։ Գնում ենք առաջ։ Պայքար, պայքար, մինչև վերջ։ Ֆիքսում ենք բոլորի դեմքը։ Ֆիքսում ենք բոլորի Նկարեք, նկարեք բոլորին։ Որ մեկը փորձեց հանկարծակի բիրտ ուժ կիրառի իմ նկատմամբ, բոլորի դեմքերը ֆիքսեք ստեղ։ Խնդրեմ, ուրեմն ակնոցներով մեր պարոն կապիտանի դեմքը ֆիքսեք, քանի որ տվյալ պարագայում ակնոցներով է հնարավոր է բիրտ ուժ կիրառի։ Ներողություն, թույլ տվեք, մտնենք ներս։ Առանց բիրտ։ Ուրեմն ես հանգիստ եմ, չփորձեք զրպարտել, հակառակ դեպքում պատվի արժանապատվության բարի համբավն արատավորելու համար վարչապետի նման կդնեմ ձեր աշխատավարձի վրա։ Էս ինչ վերաբերմունք ա, պարոն կապիտան։ Ուրեմն որպես ժողովրդի իշխանություն դուք հենց նոր բիրտ ուժ կիրառեցիք տվյալ պարագայում։ Ուրեմն լսեք ուշադիր տվյալ պարագայում։ Ուրեմն լսեք ուշադիր ձեզ ինչ եմ ասում։ Պարոն կապիտան, իմ վճարած հարկերի շնորհիվ եք դուք աշխատավարձ ստանում։ Ուրեմն հեռախոսը հանկարծ փորձեք հրմշտեք։ Հակառակ դեպքում ձեր